որ երեքը Հայաստանում թեև հաջորդ 2017 թվականի ընտրական համապետական խորհրդարանական ընտրական։ Բայց 2016-ն էլ խոստանում է բավական հետաքրքիր լինել։ Նոր համանadrություն, ընտրական նոր օրենսգիրք, փոփոխություններ մի շարք օրենքներում, նաև նոր օրենքներ։ Քաղաքական ուժերի համար 2016 թվականը նաև դիշկողությունների հստակեցման, ճրգրտման, դիրքավորման, միավորումների եւ համանոզատումների ժամանակաշրջանը 2017 թվականի ընտրություններին ընդառաջ։ Սա երկրի հարց ծրագիրն է, ես այսօր զրուցելու եմ ՀՈԻԴ-ի բյուրոյի ներկայացուցիչ Հրանտ Մարկարյանի հետ, բարի երեկո, պարոն Մարկարյան, բարի երեկո։ Իմ նախորդ հանդիպումից արդեն տևական ժամանակ անցել է Այն ժամանակ դեռ համանդրական փոփոխությունները տեղի չեն ունեցել։ Ձեր հայոց ցեղասպանության 100-ամյալի լիցի միջոցառումների այդ շրջաններ, բայց մամուլում արդեն շշուկներ կային այն մասին, որ Հայդան պատրաստվում է կոալիցիոն համաձայնությունների իշխող ուսակցության հետ։ Այն ժամանակ իմ հարցին դուք պատասխանեցիք, որ ոչ միև այս պահը որևէ խոսք զրուց հանդիպում քննարկում բանակցություն տեղի չեր ունեցել։ Հիմա արդեն բոլորույն վերջերս դուք հայտարարել եք նման գործընթացի մեկնարկի մասին։ Նախ մի ճրկտում ինչ է տեղի ունեցել։ Հարցը տալիս եմ, քանի որ հենց այսօր Ազգային ժողովում Հանրապետական Խմբակցության ղեկավար Վահան Բաղդասյանը հայտարարել է, որ տեղի ունեցել ոչ թե բանակցություն, այլ առանձնազրույց եւ իրենք առանձնազրույց են ունենալបាន ու եւ որ նման բանակցություն այս պահին կոնե գույություն չունի ինչ է տեղի ունեցել ինչպես անվանենք այս գործ ընդհանրի մեկնարկը չգիտեմ այսինքն ո՞նց ուզում ենք megenoban ենք բայց եղել է նախագահի կողմից մեզի առաջարկություն եւ այդ առաջարկությունը ցուց եղել է սկզնական խոսակցություն դա բանակցույնը բանակցույլ չի բանակցույնն ախնական փուլը ես չեմ կարող դրա վրա չեմ կենտրոնանում կամ ասում դա կարևոր է 2-րդ հարկանը ամենան դեպս դեր բանակցան իրական փորձի ունեցել եթե ուզում եք էսպես ասենք սկզբնական մեկ խոսակցуна դեղի ունեցել այս այդ ճա ասենք առանձնահատկույտ է եղել ունեցել նույնիսկ մեծ բանակցությունների մեջ էլ առանձնահատկույտներ են տեղի ունենում այսինքն դա պայմանավորված չի որ բանակցյուն անպայման պետք է մի շարք էս կողմը նստեն մի շարք մյուս կողմը նստեն Խոս Ես խոսեմ։ Ես կարծում ծայ է որ տեղի ունեցել, դեռ վաղը որևէ վերշնական բան ասել, ինչպես մենք <coughs> հաճախ ասել ենք, որ անգամներ եղել, որտեղ անցած 7 տարվա ընթացքում անընդհատ խոսակցություն եղել, որ, եղ, որ դաշնակցությունը պետք է կոալիցիա վերադառնա, կոալիցիա է վերադառնում, այս խոսակցությունը միշտ եղել է։ Եվ մենք միշտ ասել ենք, որ այդպիսի այդ բան չկա։ Եվ իսկապես չկար դรามարասմիկ չկա։ Իսկ երբ արդեն կա, մենք շտապեցինք մի օր շուտ ասել ժողովրդին, որเปծի շուտ հասկանա, որ մենք իսկապես իր նկատմամբ ծածենք։ Ծածենք եւ հարցեր ցակցնելու կամ վարակույտի հետեւ խաղեր տանելու քաղաքական ուժի չենք։ Իսկ ինչը ստիպեց 7 տարի ընդդիմադիչ դաշտում գործելուց հետո հիմա գնալ կոալիցիոն համազորությունների։ Իդեք այս 7 տարի ասում ենք, բայց շատ մեծ տարբերություն կա այսօրվա եւ 7 տարի առաջվան միջեվ։ Այն օրը, որ, որ մենք կոալիցիան ողացինք, միջեվ այսօր մեծ տարբերություն կա։ 100 հա ամյակ է դեղի ունեցել, 100 հա ամյակի հարճագիրը որտե կրվել, որ ինչ որ ուղղությամասինը խոսում, ինչ որ մեկ նոր ուղղությամասինը խոսում։ Սահմանադրությունը փոխվել որտեղ հիմնական ջադագով այս նոր սահմանադրության ելելենք մենք անցած 20-25 տարիների ընթացքում ելելենք մենք եւ շատ բանը փոխվել այս առումով կարծում եմ որ երկրի զարգացման առումով մեկ նոր մեկ մեկ մեկնակետ է որ մենք ունենք մեկ նոր իրավիճակ ունենք եւ ես հավատացած եմ որ եթե իսկապես լավ աշխատենք եւ բոլոր ուժերը անկախրանից որ ընդդիմադիր են թե իշխանություն են լինեն դրական դրական մտեցում ունենան ես հավատացած եմ որ երկիրը կարող է արա քայլերով զարգացման ուղու վրա քայլեր վերցնել։ Բարոակարան 7 տարի առաջ դուրս եկած կոալիցիայից եւ դուրս գալու հիմնական պատճառը պատճառները շատ էին, հիմնական պատճառը հայ թուրքական արձանագրություններն էին։ Հիմա ինչ է փոխվել դրանից հետո, չէ որ այդ արձանագրությունները այսպես թե այնպես օրակարքում են, այդ արձանագրությունների տակ Հայաստանի ծորակությունը արկա է։ Գիտեք, այլի շատ բան է փոխվել։ Սահմանդրության ստորակรรมան արդեն օրը վավերացման, սա ստորակรรมան օրը արդեն Հայաստանի նախագահի կողմից Եղավ մեկ ելույթ, եթե հիշեմ, որով վերապահություն էր հայտնվում մի շարք հարցերի նկատմամբ, որոնք արտասնակրության համար մեծամար խնդիր էին։ Եվ Տերյուլով սամանդրական դատարան։ Սամանդրական դատարանը այդ արտասնակրությունների մասին տվեց իր հստակ քարտսիկը։ Լրջորեն վերապահումներ հայտնեց բոլոր այն կետերի մասին եւ առանց բացառության բոլոր այն կետերի մասին, որ մեր կազմակերպության կողմից խնդրո առ առկայ է։ Միայն ողնելով դիพลматиկ հարաբերություններ استեսել Թուրքիայի հետ սահմանո բացելու մասը։ Ա դա դեր ունեցավ։ Հետո նախագահային մի շարք կարևոր ելույթներ տեղ ունեցավ։ Հիշում եմ Վիլսոնի թանգարանում ելույթը, Համադրական դատանի որոշում նախակայի տարբեր ելույթներ եւ հర్చակագիրը հర్చակագիրով դրված վերջակետ ըստ էությիան արցանակությունները մահվան դադարեցին ըստ էությիան արելես արցանակություն գոյություն ունի ըստ անդակության զելի մեջ ական գոյություն ունի էյուչամ գոյություն ունի ձևի մեջ գոյություն ունի եւ ձևի մեջ գոյություն ունենալը թեպետ ինչ երևում մոտ ապակավոր որ մեզ համար խնդիր է ստեղծի տարածաշրջանային քաղաքական իրավիճակ եւ զանազան հարցեր որ քույཅուննեն քիչ հավանական չի որ խնդիր է ստեղծի բայց միոր կարող է խնդիր ստեղծի այդ առումով մենք մեր պահանջից չենք հրաժարվել մենք այդ պահանջը նորից արձարծում ենք եւ բանակցությունների կամ խոսակցություն արազմածությունների բանակցությունների ընթացքում Ես կարծում եմ դրա ճակատագինն է որոշվում։ Այդտեղ էլ կհասնենք ինչ-որ եզրակացության։ Մենք ունենք նպատակ, ունենք ցանկություն այդ պահանջից հրաժարվելու, համարում ենք, որ դա պետք է իսկապես այդ եզրակացությունների հետ քաշվեն, թե բայց քաջ գիտակցում ենք, որ իրականում այլևս այդ արտադրությունները իմաստ չունեն։ Առաջնը կարելի է իհտսեք վերաբերում այն տեսակետներին, որ իշխող հանրապետական կուսակցությունը վածահաույց է լինում հայ ղաղապական ճashնագծությանը համանդրական փոփոխությունների ամբողջ գործընթացի ժամանակ իրենց սատարելու համար։ Գիտեք, գիտեմ քաղաքականության կի մեջ վածահաույց լինել բարակապակցում կա թե ոչ, դա գործական գործատուի հարաբերության մեջ է լինում։ Ես գործում ենք warzahatutytsen եղել Համառոտության փոփոխությամբ։ Այն դեպք فاسկը, որ մենք ունեցել ենք վերջի 1-1.5 տարին այն ճիքը, որ մենք ཐապեցինք Իշխանության հետ համակորցացելու Համառոտության նախագիծը պատրաստելու իմաստով, մենք վարսատրված ենք մեզ համարում Համառոտության ընդունումով։ Որտեւ մ익 մորանա, դա եղել է միայն եւ հաջախ Ա, հիմնականում դաշնակցիան պահանջը մեր տեսակետն է որ հաճողելը մեր տեսակետն է որ նոր սահմանադրություն է դարձել խորտարանական համակարգը դաշնակցիան պահանջն եղել մենք այս դրանով վարձահայտություն ունենք եղել եթե հարցը կարելի է այս իմաստով նայել իսկ այլապես դիտել էս ամեն ինչը վարձահայտուց լինել էս տեսակ հարցերով կարծում եմ որ Անարտար մոտեցումը ճիշտ մոտեցում չի, բայց այլ մեջ անբարոյականություն կա այս տեսակի մոտեցումը։ Լավ, ի՞նչու է կոալիցիայի մաս երբեք կազմելու։ Մինչև 2017 թվականի խորհրդարանական ընտրությունները թե ընտրություններից հետո։ Ես շարունակեմ հարցը, մի ամբողջ փունջ սարկենք։ Եթե մինչև 2017 թվականի խորհրդարանական ընտրությունները։ Ինչու եք ռիսկանում այս կառավարության գործունեության վերջին տարում ձեր վրա վերցնել նաեւ այն ցույց տվել է ասել ցախավեր քաղաքականություն պատասխանատվությունը, որ մեր կառավարությունը ունեցել է մինչեւ այսօր, եւ մի այս տարին շալակել նաեւ այդ բերը պատասխանատվության։ Ընդ որում այդքան խնդիրներով չթվարկին։ Եթե 2017 թվականից հետո А па չէ որ 2017 թվականի ընտրությունները դեռ չգիտենք թե ինչ են լինելու։ Միգուցե հանրապետական կուսակցությունը խորհրդարանում չի հայտնվի։ Անցողիկ schéma չի had հաղթահարի։ Միգուցե ներկայացված կլ լինի շատ քիչ, ասենք 5-6-7%ով և բանակցելու կարիք չի լինի։ Կամ միգուցե միանգամից 50+1 կամ 54, չգիտեմ, քանի տոկոս կունենա այ այն մեծամասնություն եւ ինքը բանակցելու կարիք չի ունենա։ Այսինքն, այդ ամենիջը ընտրություններից է չէ՞ կախված։ Հիմա հայտարարել կոալիցիոն կառավարության մաս կազմելու մասին որն է իմաստը։ Եվ եւ եւ ոչ մինչեւ 2017 եւ 2018-ի ձեւք։ Գիտեք, ես երեքվա հարցազրույցից ժամանակ ասել եմ, որ Մենք քաջ գիտակցում ենք, որ 2017 թվականից հետո է որ կոալիցիան իմաստուն։ Երբ հավանական է, որ ստեղծվի վիճակ, որ կուսակցությունները միմյանց մի պետք ունենան, այդ գործակցությունը երկկողմ անհրաժեշտություն լինի։ Այդ ժամանակ կոալիցիան իսկապես իրական է եւ արդյունավետ էլ կարող է լինի։ Մենք գիտակցում ենք, որ այսօր այդպես չի։ Այսօր այդ պայմանների մեջ չ, չենք մենք։ Բայց կամ մի բան Ինչի համար ենք գիտեի՞ք մենք կոալիցիայի մասին դեռ չենք էլ մտածել, որ կոալիցիա կմտնենք, կամ պայման, թե չենք մտնի։ Հարցը սա է, իսկապես նախնական փունում ենք։ Բայց նույնիսկ եթե ենթադրենք, որ կմտնենք, ինչի կտնենք, համար կմտնենք, կամ այդ համագործակցություն ասվածը ընդառապես ի՞նչ է։ Մեկ սահմանաթիվ չի, փոփոխության համար ամենཅիք թափել ենք։ Նախագծի մշակելու հարցում ժողովրդին բացատրելու հասում ռեֆրանդումին կազմակերպված մասնակցելու առումով։ Բայց համանդրություն ընդունվել է։ Բայց այդ համանդրությունը պետք է կյանքի կոչվի։ Այդ համանդրությունը պետք է իրականություն դառնա։ Օրենքներով պետք է դա գործող համանդրություն դառնա։ Մենք այս փունում չենք կարող մի կողմ քաշված լինենք։ Մի կողմը լոզանան մեզ հրեն, մենք չենք կարող մի կողմ քաշուենք։ Մենք պետք է մասնակից ըսկանք, որտեղ մենք ենք այս ժողով, նաև մենք ենք այս ճյուղի համոզել, որ այս համանդրություն լավ համանդրություն է, որ այս համանդրություն երկրի մար կապահովի հանդարտություն եւ զարգացում։ Ներքին հանդարտություն եւ զարգացում կապովի։ Մենք այսօր մի կողմ չենք կարող անենք։ Մենք պետք է փորձենք համանդրությունը իրականություն դարձնել։ Իսկ ինչ մնում է ցախավեր կորցունությունը, ցախավեր կորցունչյան պատասխան չեն տալու։ Կարծում եմ, մեջ ժողովուրդը բավական խելացի է, որ կարողանա մեզի ճիշտ գնահատի։ Մեզի կարողանա ես եթե երկրի վիճակը վատ է։ Բոլորըስ դրա համար պատասխանատու չեն։ ես, ես ես կարող եմ հանգիստ ասել, նայ վորսով կարող եմ ասել։ Այս ժողովուրդը, եթե իր առուն դժվար է կարողանում ինքը կազմակերպի, եթե դժվար է կանոմ ապրի։ Բոլոր ինչի հավանում։ Ով որ 텔레վիզիոնի էկրանից երևումը, այս ժողովուրդը դրա նկատմամբ vaťատես է։ Այսինքն բոլոր վերնախավից, անկախ նրանից որ թա իշխանությունները երեք թա այսօր, այսօր թե վաղ կարող է լինի, այդ քաղաքական ղեկավարությունից, այս քաղաքական ղեկավարությունն է պատասխանատու համարվում այս վիճակի համար։ Այսինքն եթե այս վիճի երկրի վիճակը լավ չի Երիտե եսի իր վանդի մություն չեմ կարողանում պատճառ դառնամ որ դա լավան է մեղավոր եմ չէ Եթե իշխանություն ե ու չեմ թողնում որ լավանա կրկնակի եմ մեղավոր բայց երկու պարակալում եմ մեղավոր եք ասես ես չեմ կարծում որ դա ինչ որ մենք պատասխանատու չունենք վերցնում ես վրա որ կարող է մեր վրա չկար ես ասում եմ հայկան իրականության մեջ ինչ որ տեղի է ունենում նա համաձայնացնում պատասխանը դաշնակցությունը դրա համար պետք է պատասխան ունենա ժողովրդին որ ինչու այսպես է, ինչու չի ավելի լավը լինում ասի մենք գնում ենք համառադրությունուն են կյանքի վերածելու մենք գնում ենք նաև օգնելու nes-ից փոփոխության պատճառ դառնալու որտեղ անելիկա թե պրևենտիվություն անելիկա թե իշխանության մեջ անելիկա ես չեմ ասում որ այդ պրևենտիվություն անելիկ չկա երկու բարակամել կա եւ մենք կարել ենք Անցած 7 տարում որ մենք կոալիցիա չենք եղել, մենք էլի տեղ-տեղ այս իշխանությունների հետ համագործակցել ենք։ Ղարաբաղի հարցով, ցեղասպանության հարցով համագործակցել ենք։ Եվ չենք ոմանջել դրա համար, որտեղ համարել ենք, երբ Ղարաբաղի համար ենք համագործակցում։ Դա կապ չունի այս իշխանությունների, Սերսարքսյանին, Հովիկ Աբրամյանին հետ կապ չունի։ Դա մեր հայրենիքն է, դա մեր պետությունն է։ Մենք բոլորս գնային ենք այս պետությունն ու այս երկիրն ու այս ժողովուրդը մնային ու մնալու մնալու է այդպես այդպես մեք համակորցակցել ենք այսօր է սահմանադրությունը իրականություն դարձնելու գործով մեք պարտավոր ենք ծೇವೆներ սոտեն ինչպես ասում են մտնենք բերանտակ եւ կարողանանք վիճակը ավելի բարելավել հավատ ասած եմ որ եթե ընդդիմությունը խոհեմ լինի եթե ինքնի մինչն կարողանա զերծազատվի ինքն իր համար ստեղծած անել վիճակից դրությունից եւ այս ճամանատրություն ճամանատրություն տեսնի իրական իր պատկերով իրենք էլ կփորձեն դրսից թող օգնեն օգնեն որ այս ճամանատրությունը ցանկի վերածվի որովհետեւ ծրանից բոլորս կշահենք մեր երկինը կշահի ժողովուրդն էլ կշահի քաղաքականությունը կշահի Բարո مكեն, ասում եք մենք գնում ենք, այո, հասկացեք, ասեք ասեք։ Ասում եք մենք գնում ենք որ որտե՞ղից կարողանանք աշխատել, որ որտե՞ղից կարողանանք այնպես աշխատել, որ վիճակը լավանա։ Նու համայնադրության ողջի կոչել իր հերթին եւ ընդհանրապես քաղաքականությունը եւ իր վիճակը լավանա։ Դες ինչ է հուշում կոալիցիոն կառավարությունների փորձն ու պատմությունը։ Նախնդար տարիներին ունեցել ենք կոալիցիաներ, դոկել ղեղել է կոալիցիայի անդամ։ Քաղաքացին ինչ է զգացել, տարբերությունը ինչպես է զգացել։ Այս մի կառավարությունը միակուսակցական էր, այս մի կառավարությունն էլ կոալիցիոն էր։ Կարծում եք կոալիցիոն կառավարությունները ավելի արդյունավետ են եղել այս տարիների ընթացքում։ Գիտեք, կամ այս նոր կառավարությունը, կարավարու, որը լինի կոալիցիոն, ավելի արդյունավետ՞, թե՞ պիտի ես ասեցի, որ այս սոված դրությամբ, երբ իրական աջակց չկա կոալիցիա կազմելու, Կոալիցիան չի կարող շատ արդյունավետ լինի։ Բայց դա բացարձակ հասկացողություն չի։ Հենց այն դալիններին, որ մենք կո, կոալիցիայի անդամ ենք եղել, կարծում եմ հավատում եմ, որ ավելի լավ է։ Ավելի լավ դերակատարություն ունենինք։ Ավելի դրական դերակատարություն ունենինք։ Եվ ես չեմ կարծում, որ մարդը եթե ինքը իրահետ անկեղծ լինի չի խոստովանի որ մենք կառավարության կազմում մեր mass-ով կարողացանք փամ փոխել կարողացանք մցնոր փոխել բացարձակ այիմաստով չէ որտեվ ասեցի այդ մեջ հնարավոր ու քաշկանձումներ մեծ է բայց մեծ չափով մեր քշիրով կարողացանք ինչ-որ դերակատարություն ունենալ ես դեռ նայեցնում եմ ամեն օր ժողովրդիդ հarapերվելով։ հա Եվ խոսում են մեր կադրերի մասին, եւ խոսում են անցյալի մասին։ Ես դա տեսնում եմ։ Հիմա ես գիտեմ, որ իմ ասածը պետք է վաղը միշտ մարդկանց պատճառ դառնա, որ փորձեն իած քաշուն ճղեն, որ փորձեն հակառակն ապացուցեն, բայց ես ես ասում եմ, ես հարցն ասեմ առանց ցուսամոլության, այսինքն առանց ինքնակողվության։ Բայց բնական չի, որ եթե միտեղ քննարկում է տեղի ունենում եւ մի քանի ուժ են մասնակցում ավելի շատ հավանական է որ ճիշտ որոշում կայանա եւ այդ տարիներին հաջող կոալիցիոն խորհուրդ ժողով էր կուمارում եւ որոշ հարցերը առնվազն այն հարցերը որ դրվում էր այդ կոալիցիայի օրակարգի վրա ամեն ուժեր փորձում են ինչ ճափով այնպեսի մասնակցություն ունենալ որ լավագույն որոշումը կայացվի ը նորից եմ ասում թափ առցակ հասկացողությամբ չպետք է նայիր ամեն ինչ պետք է նայիր իր համեմատության մեջ ես կարծում եմ այդ օրերին ավելի լավ մտնուց կար բարույե հոկեպանական մտնուց կար ավելի լավ արդյունքան ինչ որ իմաստով բայց դա թափ առցակ իմաստով չէ որտեղ կոալիցիան կաշկանդվա ձեր հստակություն չկա ոչ միջև ընդդրություններ թե ընդդրություններից հետո իսկապես չկա ես կարող եմ ասեմ որ դեր հավանական է մհամար ու միջև ընդդրություններ Բայց ընտրություններից հետո իսկապես ընտրություններից հետո այսպես չեմ ասի այսօրվանից չխոսեմ դրա մասին բայց միշտ սկզբունքային հարցերով մենք համագործակցելու ենք բոլորի հետ այդ միշտ էլ հայտարարել ենք միշտ էլ ասել ենք որտեղ հայրենիքի շահն է որտեղ ազգային խնդիր կա մենք բոլորս պետք է կանանանք համագործակցություն ունենալ մանավանդ երբ արտաքին ճակատի ենք բախվում այդ հարաբերության մեջ է պետք մեր համագործակցությունը, մեր միասնականությունը։ Մենք միշտ դրամատիկին խոսել են եւ փաստարորենն էլ արել են։ Բոլորիդ էլ համագործակցել են երբ ազգային շահի եւ pedagogical խնդիր եղել։ Մտարապես ի՞նչ կարքի ներկայացվածության մասին է խոսքը։ Դաշնակցությունը ի՞նչ կարքի ներկայացվածություն կունենա կառավարական կազմում, որ Այս հարցերի ճշգրիտ պատասխանները հստակ պատասխանները երբ կունենան, եթե իմանան, դժվար է, դժվար էም կարող պատասխանել։ Միշտ բաներ բնականաբար չեմ ուզեր ասեմ, որովհեռ կարծում եմ այս հանգրվանում ճիշտ չի, արդեն բավական մտلولտ կա։ Կարծում եմ ճիշտ չի, եւ որտեւ իսկապես նայվ այդ զրույցներ դեր այդ հանգրվանի չենք ասել, այդ տեսակ հարցեր չեն կնարկել։ Ոչ։ Ձեր նման հարց գույի ճնչունի, ձեր նման քննարկում գույի ճնչունի։ Նույնիսկ մեր մոդեր տեսակետները բյուրեղածած չի։ Մենք դեռ ներքին քննարկումի մեջ ենք։ Այսինքն դժվար է դրա մասին այսօրվանից խոսել։ Բայց բնականաբար մենք ուսենք, որ կարողանանք ճերակատար դառնանք փոփոխությունների process-ում։ մեն, Մենք մենք ուսումենք լավ բանaraձնենք, չէ՞։ Եթե դուք շուտիz մի տարի առաջ մտնում ենք esperantak նշանակը քաշ դիտակցում ենք որ սա քաչ ուչուն գուզի քաչ ուչուն գուզի որտեվ բոլորը արդեն մոռացել են ամեն ինչ եւ հարցակում ենք մեզ ես հասկանում съмի մեխանիզմիս գտելվի բայց սա քաչ ուչուն գուզի ես չեմ իմանում այլապես ի՞նչ պետք է անենք եւ ուրիշներն ի՞նչ են անում ես հասկանում եմ որ այսօրվա դրույճամ մեզ անհրաժեշտ է

Մեն այն վիտրինի մեջ չպետք է աշխատենք, պետք է նայեն խնդիների հարցով։ Հիմա ուրիշները կարող ենes ամբողջը համարեն արբտր ու էստեսակ բաներ։ Կարծեմ ով որ ծանոթացնան գիտի գիտի որ այդպես չի։ Բարոյական, երբ քննարկում էի համայնադրական փոփոխությունների նախագիծը, ի վերջո բոլոր հարցերը գալիս հանգում էին նրան թե ինչ տարբերություն ինչ է գրված այդ նախագծում, եթե մենք համայնադրություն հարկող չենք։ Ինչ տարբերություն ի՞նչ է գրած, եթե իշխանությունը ծավալավորվելու է ընդդունությունների միջոցով եւ ինտրական համակարգի նկատմամբ վստահություն չունենք։ Հիմա դուք գնում եք կոալիցիոն համաձայնությունների համանadrությունը կյանքի վերածելու պատրաստականությամբ եւ պատասխանատվությամբ։ Որպես քաղաքական ուժ կարող եք քաղաքական պատասխանատվություն վերցնել նաեւ առաջիկա ընտրությունների voraki համար։ Ո՞րն էս պետք է վերցնում։ Մենք հստակ մտեցումներ ունենք եւ այդ առումով աշխատանք շատ ենք տարել։ Մեր կեցվածները դեթը բոլորին ը պարզը, որ ընդտրական համակարգը ինչպես պետք է լինի։ նախ դապետի ղեկավարջնի գործածելից։ Դա իսկապես պետք է անկախ համակարգ լինի։ Տրապադաս խանթուն պետք է ներդրվազ գային ժողովից 3/5-ով։ Այդ համակարգը ը պետք է պրոֆեսիոնալ լինի եւ պետք է տեխնիկապես հագեցած լինի, որ արդար ընտրություններ կարողanakազմակի։ Մենք ամեն ինչ անելու ենք, որ ընտրական օրենսգրքի փոփոխությամբ, կառուցի փոփոխությամբ հասնել արդար մաքուր ընտրությունների հանգրվանի, որակի։ Հնարավոր է թե ոչ։ Բայց ես կարծիսկով հնարավոր է։ Ոնց որ հնարավոր դարձավ այս սահմանադրությունը։ Մենք երկար աշխատեցինք, տեսակետների շատ մեծ տարբերություն ունեինք, բայց վերջը կարողացանք հասնել մի ընդանուր հայտարարի, որ բոլորիս կոവിഡ്-ը ընդունել եղավ։ Ա- որից ընդրադականորեն իսկ ինքն էլ այդպես է։ Այո, մենք պետք է այնինչ որ այդ համակարգներ, այդ համակից էր գալիս։ Ինքս համակարգը հնարավորություն էր տալի կեղծիքի։ Եվ կեղծիկի համար պատասխանատու չկա։ Կոյսուն ճուներ կեղծիկի համար պատասխանատու։ Եվ հնարավոր չէ քուսախշուններին ոչ մի կողմից պատասխանատվություն դրեն, թե պետ մեկական անդամունեին այդ հանձնաժողովներում, թե իրականության մեջ իրական, իրական մասնակցություն չէ։ Եվ երկրորդ ոչ էլ կարող էին ապացուցել, որ կեղծիկ եղել որտե պատասխանատուները նույնքան որ իշխանությունները նույնքան եւ իբրտեղ ուսակցումներն էին բայց հնարավորություն չկար հակառակը անելու։ Տես չեմ խոսում որ նայ ուսակցումները ոստիկանի տերք կատարելու ընտրությունների օրինականությունը պահպանելու իմաստով ոչ համապատասխան մարդույժն ունենին, ոչ էլ ի վիճակ են, ոչ էլ դա դա ագրγκալվում ուսակցումներից։ Դա պետական համագարքը պետք է անի բայց մեր քայլերը անաչառորեն պետք է ունի համակարգ, որ հնարավոր չլինի կեղծել։ Իսկապես մենք դրա հետևից ենք։ Եվ իսկապես ամենཅիք ཐապելու են եւ ཐապած է լինելու, ազգային ժողովում է լինելու։ Մենք և, իսկապես ամենཅիք ཐապելու ենք, որ կարողանանք շատ-շատ ավելի լավ ինտերակտիվ ուղիск ունենալ, ինտերակտ համագործակցություն ունենալ, որ կարողանանք հաջորդ ընտրություններում իսկապես փաճառենք ընտրակցիկը։ Տրամադրի զուզել որ բոլորս միասին աշխատենք առնվազն այն նպատակն որի շուրջ կարելի համախմբվածություն ստեղծել որի շուրջ կարելի է համակորդացում ստեղծել որպեսզի կարողանանք լավագույն ինտերական օրենսգիրքը մեջտեղ բերել լավագույն ինտերական համակարգը մեջտեղ բերել որպեսզի բացառենք այս երկրը հիմա բոլոր ժողովուրդներն էլ իրականության մեջ այս ժամանակաշրջանն անցել են այդպես չի որ մեկ դիշերվա ընթացքում Ջոգուրտներ հասել են մակարդակի, որ կաղացեն արդար ազատ համուսիջ ընտրություններ կազմակերպել։ Ժամանակ առել։ Ժամանակը մեզ մոտ երկարում է, պետք է կաղանանք վերջակետ դնել եւ նոր սկիզբ տնել ընտրությունների եւ կարծում եմ ստեղ բոլորի համագործակցություն անհրաժեշտ է։ Բայց քանի՞մ հարցը վերաբերում էր ոչ թե լավ օրենսգրքին, լավ ճամանադրությանը։ Մենք այդտեղ կարծես թե առանձնապես խնդիրներ չունենք։ Կարողանում ենք լավ օրենքներ գրել, լավ ճամանադրություն գրել։ Խոսքը այդ ընտրական գործընթացների լեգիտիմության երբ ժողովրդի վստահության մասին է այլ հարցը որ լավ ճամանադրությունը ոչ որակյալ ընտրակայանը ընդր... հանրաքվիոյի անցնում կամ լավ ընտրական օրենսդրական պայմաններում մենք ղաթ ընտրություններ ենք կազմակերպում քաղաքական պատասխանատվություն ասելով ես նկատի ունեի ընտրական օրենսդրական գործընթացների նկատմամբ վստահության բարձրացմանը եւ սա այո հիմա այդ ամոչը անկ բոլոր բխում են մեկ ընդհանուր մոտեցումներից ի՞նչ նախորդ ը, ը, դադական համագործկա մեզ համար բաժը ինչ տեսակ դադական համագործկեր նոր սահմանելու չեմ դադական համագործկը անկախ է եւ սա մեծ հնարավորությունը մեզ և, համար Արտարուցյան կողմնակիցների համար է, այսպես, այսպես ասենք։ Արտարուցյան կողմնակիցների իմon մեծ հնարավորությունա։ Հիմա հավատանք, որ դադարական համագարկը անկախ լինի, լավ կլինի։ Բայց հավատը, ինչու՞ չի հավատանք։ Այսինքն այն դադարը, որ գիտի, եթե այսպես որոշում կայաց, իրան դուրս կդնեն, իրան նշանակողը իրան դուրս կդնի, հիմա չկա այդ նշանակողը, որ կաղանա դուրս դնի բացի կարխանը շատ ավելի ինքնավստահ աշխատի։ Գաշխատի։ Ես ուզում հավատամ, որ այո, գաշխատի։ Գիտեք, ամենից safe-տեսնելը լավ չի։ Հիմա մենք այնտեղ ասում ենք, յոգուրտը քաղկանածա չի, յոգուրտը ընդրակաշա կառնում է դուք քվարկումը, յոգուրտն է, այսպես, յոգուրտն է, այս ընտրություններին յոգուրտի պահվածքը շատ օլինակ է երես։ Հակառակային բանն ի որ քաղաքական ուժերը ոչ իշխանը մեծ ոչ էլ ընդդիմատիր մեծ աշխատանք չտարան, ծավալուն աշխատանք չտարան, ազգամերական գործ չարեցին, շուգը հորդեց կնած եւ իսկապես ինքնին հարկող կվ, կվարկեց։ Եր չես կարող ասես ու հետ կվեն կեղծ կվեր կամ դրված կվեր։ Ո՞չեր կարող ասես էս կվեն ընդդիմությաններ։ Այդ դեմ սահմանդրիչը չէր վրա բերում այդ կրեն։ Իշխանության դեմ քվարկում, ոչ թե սահմանադրության, բայց ընդդիմությանն էջեր։ Սա ուսուսանելի է, չէ՞։ Ուրեմն ես հավատում եմ, որ առաջընթաց կա։ Նույնիսկ մեր այս վատ տհաճ օրերին այս ամբողջ խնդրումների մեջ Մենք պետք է չկործնենք մեր ոդտունակությունը, լավն էլ տեսնել, զարգացումն է տեսնել։ Աйքանը պետք է կարողանանք տեսնենք, որเปզի մեր աշխատանքը իմաստ ունենա։ Եթե մենք ասում ենք, որ ոչ մի բան հնարավոր չի, նորից կգերցեն, նորից կանեն, ոչ մի բան հնարավոր չի, ոչ մի բան հնարավոր չի։ Լավ, ի՞նչ ենք անում դրանով։ Դրանով մենք ասում ենք, որ մենք հակակական ուժերս անիմաստ ենք, որտեղ ոչ մի բան չեն կարողանալ։ Ժողովրդին ավելի են հուսախապության մատնում, որ ոչ մի բան հնարավոր չի անել։ Բայց ես հավատացած եմ, որ հնարավոր անել, է անել, պեճի ունենալ դրական մտածում, պայքարի ոճի, հետևողականություն եւ անպայման ունենան արդյունք։ Ասել, որ արդյունք չունենք, դա հակակարոշչուն է։ Այսինքն ամեն ու իր դեմը հակարոշչություն տանում, ասելով որ արդյունք չունի։ Արդյունք չունես, դու ռփակի կնդտուն։ Այսինքն սա է նշանակում։ Այդ արդյունքը անշուշտ կա։ Այդ կարող է այդ արդյունքը միանգամից բավարարող արդյունք չի։ Միանգամից մեզի անհրաժեշտ արդյունքը չի, բայց արդյունքը եւ այդ քիչ արդյունքի վրա էլ պետք է հույս կապել։ Ես հավատացած եմ, ված օրերի ժամանակաշրջան ավարտվում է մեր երկու։ Լավատեսական նոտայի վրա ավարտ ենք, շնորհակալ եմ ծրույցի համար։ Այսքան է Հայ երկրի հասարակից ծրագիրներ, ես այսօր զրուցում եի Հույդա բյուրոյի ներկայացուցիչ Հրանտ Մարգարյանի հետ։ Լավ նա։